պատմում եմ, թե որտեղ ենք հասել այսօր, ուր ենք եղել։ Էս ինչպես միշտ նավի կոորդինատները այս անկյունում գրվում է այս պահին։ Ամսաթիվն է գրվում, վրա գրված է, հա, օգոստոսին 3 ժամը։ Այն քաղաքները ու այն տեղերը, որ մենք գնալու ենք, այսենց գրվում է, եւ գրվում է, որ մենք այ հիմա այս մի րոպե, այստեղ ենք, հա, Բիլբանո ենք գնալու։ Le Verdon, Verdon, մի տեսակ իրանք ֆրանսիական ձևով են ասում։ Վերդոնից դուրս եկանք, հիմա գնալու ենք իսպանական քաղաք Բիլբանո։ Հիմա որ նորից գա, օքեյ, լավ կլինի, որ ես մի հատ նորից նկարեմ այդ պահը։ Այս քաղաքն ենք գնալու, այստեղից դուրս ենք եկել։ Վաղը առավոտյան այդտեղ ենք հասնելու։ Դեռ չգիտենք ինչ ենք անելու, տուր չունենք վերցրած, տեղում պետք է կողմնորոշվենք, բայց ասում են, որ այդ քաղաքում կարելի է նավահանգստից դուրս գալ, գնալ այդ քաղաքը ման գալ։ Մեր նավարկության 4-րդ օրն է։ Մենք այսօր հասել ենք Բիլբաո քաղաքը, Իսպանիայում։ Բիլբաոն բասկերի քաղաքն է, այ իմ հետևում, դեռ մենք նավի մեջ ենք, իմ հետևում այդ ամբողջ քաղաքն է երևում։ Բասկերը շատ մոտ ազգ են համարվում հայերին, բավականին մեծ հետազոտություններ են արել ու լեզվական նույնիսկ նմանություններ են գտել բասկերի լեզվի եւ հայերենի հետ։ Ընդ որում բասկերի լեզուն ոչ մի լեզուների հետ ուրիշ նման չի։ Ինչ ասեմ, չնայած հետազոտություններ կան, որ նույնիսկ վրացերենին է նման, չգիտեմ ինչ կանով է ճիշտ։ Այստեղ էքսկուրսիա չունենք մենք, տուր չունենք վերցրած, պետք է իջնենք քաղաքը ման գանք։